Նանտապանում հյուրընկալել եմ հանրային գործիչ Միկայել Հայրապետյանին, պարոն Հայրապետյան, հարևան, բայց ոչ բարեկամ Թուրքիան հայտնվեց այնպիսի մի իրավիճակում հանգամանքների բերումով, որ չմերժեց Հայաստանից հումանիտար օգնությունը, այսինքն Հայաստանի օգնության ձեռքը սեղմեց։ Ուզում եմ ձեր գնահատականը լսել թուրքական կողմի արձագանքների մասով, արդյոք պաշտոնյաները իրենց շնորհակալություններում անկեղծ էին եւ այդ երախտագիտության զգացումը հետ այսօ ազդեցություն կունենա թուրքական քաղաքականության վրա Հայաստանի նկատմամբ տարվող անկեղծությունը նախ քաղաքական կատեգորիա չէ, անկեղծությունը պետք է գործի միջանձնային հարաբերություններում, բայց ոչ միջազգային քաղաքականության մեջ, միջազգային հարաբերություններում, այնպես որ հուսալ, որ ինչ որ մեկը մեր կողմից կամ այն կողմից անկեղծ են, անկեղծ մարդկային հատկություն է, ոչ թե պետական պետությանը վերաբերող հատկություն։ Բնականաբար Հայաստանը շատ ճիշտ վարվեց օգնության ձեռք մեկնելով աղետյալներին, իսկ աղետյալներն ազգություն չունեն, դրանք աղետյալ են պարզապես։ Մանավանդ մենք, որ այդպիսի դեպքերում տեսել ենք շատ ժողովուրդների կամ շատ պետությունների տվյալ պարագայում աջակցությունը, մենք եւս պարտավոր ենք, եթե պետություն ենք եւ ոչ թե ցածրակարգ համայնքային մտածողության կրողներ, եթե արդեն պետություն ենք դարձել, այո, մենք շատ ճիշտ վարվեցինք, բայց դա ամենևին ոչ չի նշանակում, որ սիրահարվել են մեր իշխանությունները Թուրքիային կամ հակառակը Թուրքիան իր պրակտիկ քաղաքականության մեջ դա որպես բաղադրիչ է անցնելու Հայաստանի օգնությունը, ամենևին այդպես չէ։ Այսինքն չակնկալելիական դիրքորոշման փոփոխություն։ Իհարկե ոչ, եթե ակնկալության համարեք։ Ակնկալիքներ շատ կան, բազմաթիվ են։ Ճիշտ է, կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել, անի կամուրջն են վերանորոգելու, բայց մենք այլ ակնկալիքներ էլ ունենք հանրային մակարդակում։ Սպասում ենք, որ Թուրքիան կճնշի Ադրբեջանին, Ադրբեջանը կբացի միջանցքը։ Եթե միջանցքը չի բացի, գոնե գազն ու էլեկտրաէներգիան չի անջատի, կամ գերիներին կվերադարձնի։ Հիմա այս ակնկալիքները հանրային որքանով են արդարացված եւ որքանով արձագանք կգտնեն։ Բացարձակապես արդարացված չեն, ել եմ ասում, մարդկային կատեգորիաները պետք չէ խառնել միջազգային կատեգորիաների հետ։ Բացարձակապես չի կարելի, ախր կազդի եւ նրանք կանեն, կբացեն ճանապարհը կամ գազի ճանապարհը կբացեն, ծիծաղելի, այդպես անվտանգության 30 տարի կերակրվել էին, իբրև թե Ռուսաստանը կաներ սա, Ռուսաստանը թույլ չէր տա, որ պատերազմ լինի, Ռուսաստանն ինքը հրահրեց, ինքը թիկուն կանգնեց, դա ես չեմ ասում, այլ իրենք Շոյգուն է ասել, որ իրենք թուրքերի հետ շատ նուրբ օպերացիա իրականացրին, այնպես որ հույսը, եթե Աստծուց բացի մեկ էլ մեզ վրա չենք դնում, այլ որևէ ցանկացած օտարի վրա մեզ պատուհասներ շատ են դեռ պատուհասելու։ Այնպես որ չի կարելի, իհարկե հանրային այդպիսի էմոցիոնալ վիճակները մեզ կարող են վնասել։ Մեր պետության քարոզչա մեքենան շատ վատ է գործում, որ երկու ծայրահեղությունների մեջ է, կամ մինչև վերջ զգացմունքներին տրված եւ մանիպուլյացիաներն է տեղի անում, կամ էլ մինչև վերջ ռեալ պոլիտիկի պրագմատիզմի դաշտերում ընկած, որտեղ ոչ մի հոգեվոր ակունք չկա, շատ վատ է մեր պետությունը, շատ վատ է կարողանում նույնիսկ իր հաղթաթղթերը, կոզրները, օգտագործել։ Առավելապես մեր հանրային գիտակցությունը, մեր հանրային էմոցիոնալ ֆոնը ուղղորդելու, բարելավելու ժամանակ շատ վատ է։ Եթե հանրային այդ ակնկալիքները մի կողմ դնենք, պետությունը կոնկրետ գործողությունների գնաց, պետությունը եւս ունի ակնկալիքներ։ Հիմա նվազագույնը ինչի համար Հայաստանը գնաց այս ամենին։ Ինչի գնաց Հայաստանը։ Այս օգնությանը։ Այս օգնությունը ինչ օգնություն ենք ցուցաբերել։ Այդ օգնությունը սովորական Ստամբուլի մի հատ բուտկը չի կարող էր անել, Այնպես չի որ մենք արել ենք այնպիսի մի բան, ինչպես օրինակ ասենք Շարլ Ազնավուրը ժամանակին արեց Հայաստանի աղետյալներին, չէ, մենք ոչինչ էլ չենք արել եւ դա շատ ոչ բարո մտածում է, երբ մենք ինչ որ բան ենք տվել եւ դրա դիմաց սպասում ենք։ Մարդասիրական բան եք արել, այդ դեպքում մարդասիրական բաներ ակնկալեք, ամոթ է դա քաղաքական կատեգորիա չէ։ Այսինքն այս քննարկումները, որոնք ծավալվում են, դրանք կուրճացված են եւ անհիմն։ Սկզբում դիրքորոշման հետ կապված արդյոք ճիշտ էր, որ մենք միանգամայն ոչ միայն ճիշտ էր, այլ նաեւ ողջունելի էր, որովհետեւ մեր պետությունը երբեք հանկարծ չշփոթեք իշխանության հետ, մեր պետությունը սոլիդ պետություն է եւ իրեն պահեց պետության նման։ Բնականաբար իր ուժերի ներածի չափով պիտի օգնություն ցույց տար եւ առանց որևէ ակնկալիքի։ Անիդեալ են նրանք, ովքեր որ մարդասիրություն են խաղում ակնկալիքով, ովքեր որ փողոցում նստած մուրացկանին ողորմությունը տալիս են եւ դրա դիմաց ակնկալիք ունեն։ Դրանք ուրեմն իրենց են ցույց տալիս, դերասանություն են անում։ Այդպիսիները շատ ավելի զզվելի են, քան նրանք, ովքեր որ ոչինչ չեն տալիս։ Չեղավ, ես չէի ուզենա, որ մեր պետությունում այսպիսի խոսույթ զարգանար, որ մենք ինչ որ բան ենք արել, մենք ոչ մի բան չենք արել։ Մեր Թումանյանն ասում է, ով ինչ անի, իրենք անի։ Մենք մի քիչ ավելի ենք մարդկայնացրել մեր պետության դեմքը։ Հարաբերությունների կարգավորման իմաստով սա ինչ։ Սա պարզապես նշանակություն չի կարող ունենալ, սա ընդամենը կարող է առիթ լինել հերթական զրույց բացելու, երկխոսություն սկսելու համար։ Ընդամենը, բայց ոչ թե նույնիսկ դրա ակնկալիքը պետք չէր ունենալ, բայց որ դա բնականաբար երկխոսության միջոց է, մեր արածը, նրանց վերաբերմունքը, նրանց դրսևորած վերաբերմունքը, այո, պետք է հարևանների հետ լեզու գտնել, ցանկացած հարևանի հետ պետք է լեզու գտնել, անկախ նրանից դուք ատում եք այդ հարևանին, թե չեք ատում։ Այնպես որ սա ընդամենը միջոց է երկխոսություն բանալու համար։ Կարծիք կա, որ սահմանների բացման հարցում Թուրքիան այդ քայլին կգնա միայն այն դեպքում, երբ Արցախը վերջնականապես հայաթափվի կամ հայտնվի Ադրբեջանի լիարժեք վերահսկողության ներքո։ Սա դուք ինչպես եք գնահատում այս կարծիքը, օբյեկտիվ է։ Ես կարծում եմ, որ այդ կարծիքը դուրս է եկել ռուսական գենշտաբից, որովհետև մեր թուրքատիացությունը հակադարձ համեմատական է մեր ռուսահաճությանը, ռուսաճորտությանը։ Այդպիսի կարծիքը միմիայն ռուսական հատուկ ծառայություններից կարող է դուրս գալ։ Դա մեր գիտակցությանը ուղված գնդակահարություն է, չի կարելի այդպես մտածել, ուղղակի վտանգավոր է, այդպես ասում են միայն թշնամիները, հայ ժողովրդի թշնամիները։ Թուրքիան կելնի իր շահերից, բացառապես իր շահերից, եթե պետք լինի Թուրքիային, որ Հայաստանին մատաղանի, մատաղկանի Հայաստանին, եթե պետք լինի ամբողջ ադրբեջանցի ժողովրդին եւ Ադրբեջանի Հանրապետությունը մատաղանել, մատաղկանի նրան։ Ես կուզեի, որ մենք էլ այդպիսի պետություն լինենք, որ ամենից վերև, ամենից առաջ Հայաստանի պետական շահը։ Մենք ինչու ենք անպայման դա առնչում ուրիշ բաների։ Չենք տեսնում, որ նույն մորից ծնված երկու զավակները, ռուս եւ ուկրաինացի ժողովուրդները միմյանց հոշոտում են։ Ես չեմ հավատում նրանց մարդասիրությանն անգամ, որ ռուսներն ուղարկեցին այնտեղ փրկարարներ, ուկրաինացիներն ուղարկեցին փրկարարներ եւ օժանդակություն։ Չեմ հավատում նրանց անկեղծությանը։ Ինչու՞, որովհետեւ գնացել էին այնտեղ 10 հոգի մարդ բրկելու, բայց օրական հարյուրներով եւ հազարներով են իրար այդ հարազատ եղբայրները կոտորում։ Այնպես որ եղբայրները կարող են նաեւ իրար հետ լավ լինել, կարող են նաեւ վատ լինել։ Մեր խնդիրը ո՞րն է։ Մեր խնդիրը դրանց միջև եղած հակասություններից օգտվելն է։ Մեր խնդիրը ցանկացածի հետ հարաբերություն ունենալը, որովհետեւ հարաբերության բացակայությունը տաք վիճաբանություն եւ պատերազմ է ենթադրում։ Ամենավատ բանակցությունն անգամ ավելի լավ է, քան պատերազմը, որովհետև պատերազմի ժամանակ մանուկներ են զոհվում։ Մենք դա ընդամենը 2-3 տարի առաջ տեսանք մեր աչքով։ Մենք ինչ ենք ուզում։ Ձեր ասացի համատեքստում նշանակում է Հայաստանը այդպես էլ շարժվում է, Հայաստանը իսկապես այդպիսի դիրքորոշում է որդեգրել, որ եթե այս պահին իմ պետական շահը թելադրում է Թուրքիայի հետ, Թուրքիային ձեռք մեկնել, ուրեմն կմեկնեմ եւ չեմ հարցնի Ռուսաստանի կարծիքը, նույն կերպ կշփվեմ Արևմուտքի հետ, նույն կերպ կշփվեմ բարեկամ հարևան Իրանի հետ։ Ճիշտ ասած, մի քիչ ծաղալի բան եք ասում, ինչը նշանակում ինչ է նշանակում չեմ Թուրքիայի հետ կշփվեմ, չեմ հարցնի Ռուսաստանին։ Որովհետև մենք բազմիցս լսել ենք, որ Հայաստան այսքան ժամանակ Թուրքիայի հետ շփվել է Ռուսաստանի միջնորդությամբ եւ միայն ունեցել է բացասական հետևանքներ, բացասական արդյունքներ։ Նախ երկրորդ մասը վիճարկելի է, որ ունեցել է միայն բացասական արդյունքներ Թուրքիայի հետ շփվելիս, դա շատ վիճարկելի է, նույնիսկ ոչ ճիշտ է դրույթ։ Իսկ մենք ես մի քիչ զարմանում եմ մեր մտածողության վրա, մանավանդ մեր ռուսասերների, որոնք անհիմն ռուսասիրությամբ, իրենց բոլոր հեռուստալիքներով, իրենց կազմամիություններով, չգիտեմ բաներով, Ռուսաստանի կողմն են և Թուրքիային դեմ։ Ես ուզում եմ հասկանալ, շատ լավ է, որ Թուրքիային դեմ են, հարց չկա այդտեղ, բայց եթե Ռուսաստանը ձեր պապան է, այդ ձեր պապան ասաց, Էրդողանն իմ եղբայրն է, Էրդողանն ասաց, Պուտինին որպես եղբայր է դիմ, ախր ոնց եք դուք ձեր հորեղբոր դեմ։ Ախր մարդիկ ասում են, որ իրանք եղբայրներ են, մենք ոնց ենք ասում, չէ, մեկին սիրում եմ, մեկին չեմ սիրում։ Սա չեմ հասկանում, տրամաբանություն չկա, մեր քաղաքական դաշտը օկուպացրած օտարերկրյա դրածոները մշտապես մանիպուլացնում են և թույլ չեն տալիս առողջ մտածողություն։ Ինչ է նշանակում Հայաստանը բզիկ-բզիկ արած Կարսի պայմանագրի, որ խայտառակ պայմանագիր էր, Հայաստանի հերն անիծեցին սրիկաները, ռուսները և թուրքերը ժամանակին։ Ռուսներին մենք փրկիչ ենք անվանում այդ պայմանագրի շրջանակներում, թուրքերին անվանում ենք, եթե երկուսին էլ նույն հարթության վրա դնենք, դա շատ ճիշտ կլինի, երկուսն էլ օտար են, ես կրկնեմ նորից ասածը, ցանկացած հոգեբան ձեզ կասի, հոգեբանական կառույցը ունի ես և ուրիշը, մենք և օտարը, չկա երորդ, երորդ սեռ գոյություն չունի։ Հիմա մեր պետությունից դուրս մնացած բոլոր պետություններն օտար պետություններ են։ Ինչ տարբերություն Ռուսաստանի և Թուրքիայի միջև, չէ՞ որ երկուսը միաժամանակ են արել մեր գլխին, ինչ որ արվել է պատմության ընթացքում, ամբողջ պատմության ընթացքում, ընդհուպ մինչև վերջինը մարդիկ էլ ոնց ասեն։ Շոյգուն էլ քանի անգամ ասի, որ մենք ենք իրար այդ թուրքերի հետ արել այս օպերացիան, նուրբ օպերացիան մենք ենք արել, էլ ոնց ասի, որ մենք ասենք չէ, միևնույն է, ռուսը պուպուշ է, թուրքը քխ է, եթե քխ են, հավասար երկուսն են քխ, եթե պուպուշ են, հավասար երկուս, եթե օտար են, երկուսը հավասարապես, սրանց միջև տարբերություն դնելը ուղղակի մարազմացիկություն էլի, չգիտեմ, շատ վիրավորված են մեր այդպիսի ամբարում, ես չեմ մտածողությունից, ես չեմ հավատում, վստահ չեմ, թե չեն հասկանում, ինչ են անում այդպես ասողները, քաղաքական դասի մասին է խոսքը, մասնավորապես ընդդիմադիր այն հատվածի մասին, որը հանդես է գալիս, որպես Ռուսաստանի ջերմեռանդ պաշտպան, չեն ամաչում, էլի պաշտպանեք Ռուսաստանին, սիրեք, ասեք, որ Նովոչերկասկը ձեր երազների գագաթնակետն է, բայց այդ դեպքում ասեք, որ ախր դրանց եղբայրը թուրքն է, դուք ոնց կարող եք նրան սիրել ու նրան չսիրել։ Դա անլուրջ է, չէ՞ որ երկուսը իրար հետ են։ Նույն բյուզանդական ժառանգությունը, որը հիմա Ռուսաստանի գերբն է, նույն մարմնով երկու գլուխները, ոնց կարող եք մի գլուխը նույն մարմին ունեցող մի գլուխը սիրել, մյուսը չսիրել։ Դե քաղաքական շրջանակներն իրենց շահերը ունեն, իրենց հանգիստ թողնենք, բայց պետություն ներկայիս որոշում կայացնողները զգում են, որ պետք չէ տարանջատում դնել կամ երկուսին հեռահար նույն հեռավորությամբ պետք է վերաբերվել։ Հեռավորությունը պահը ինքը կթելադրի, թե ինչպես վերաբերել, օրինակ մենք կարող ենք Ֆրանսիային նույն հեռավորությամբ վերաբերել, ինչ օրինակ ասենք Կիրգիզիային։ Բնականաբար ոչ, Ֆրանսիային մենք ավելի մոտ ենք թողնում, այնպես որ մեր դարձյալ ելակետը ազգային շահը պիտի լինի, միակ հաստատունը, կոնստանտ արժեքը ազգային շահն է, մնացած բոլոր արժեքները փոփոխական են, փոփոխական մեծություններ են և պետք է ելնել այդ անփոփոխի կոնստանտ արժեքի շահից, այսինքն հայրենիքի, պետականության շահից, իսկ պետականությունից դուրս հայրենիք չկա։ Եվ եթե ուզում եք այսօրվա կառավարության ասացի արածների մասին ասեմ, այո, այսօրվա կառավարության արածները բավականին լավն են, ել ավելի լավը կարող էին լինել, հիմա մարդիկ այսքանն են կարողացել, այսքանն արել, փառք Աստծո, որ գոնե այսքանն արել են, ես նույնիսկ այսքանը չէի սպասում, որ կկարողանային անել, շատ էլ լավ են արել, որ այսքանը գոնե արել են։ Իսկ կողքից ինչքան ուզում են վայրահաչեն։ Մենք տեսել ենք վերջին 200 տարում, մասնավորապես վերջին 10-15 տարում, ինչպես թաքնված ռուս զինվորի աճուկների ետևից հայհոյում էին թուրքերին, ինչպես կգբ-ի հրահանգով հակաթուրքություն են այստեղ սերմանում եւ ոչ թե մեր ազգային շահից ելնելով հակաթերքություն, այլ կգբ-ի հանձնարարությամբ։ Մի հատ ծպտում չկար, բացեք 20-30-ական թվականների հայ մամուլը, թուրքերը մեր եղբայրներն են, թուրք աշխատավոր ժողովուրդը, ամբողջությամբ իմպերիալիստական արևմուտքի գործակալներ, ես բառաց եմ ցիտում, հա, ընդ որում մի անգամ չէ, 10 անգամ չէ, 100 անգամ չէ, սովետային թերթերն եմ մեջբերում, միջազգային իմպերիալիզմի գործակալներ, դաշնակցականներն արեցին այս ամբողջը, թուրքը լավ էր, բայց հենց Թուրքիան անցավ ՆԱՏՕ-ի անդամ դարձավ, ռուսները հրահանգը, Կրեմլը հրահանգը տվեց, հակաթերքություն, ինչքան պատմավեպեր գրվեցին, ինչքան հանկարծ Հրաչյա Քոչարի նման մեկը, որ նշանակված էր Ավետիք Իսահակյանի կողքին որպես տուկաչ, որ ամեն օր գներ կգբ-ում զեկույցներ գրեր, Հրաչյա Քոչարը հանկարծ նապետ, կարոտ, բան, սենց բաներ է գրում, դառնում է սուպեր հայրենասեր, այդ սովետական պրոպագանդիստը։ Եվ առանց ամաչելու մենք մինչև այսօր Հրաչյա Քոչարի փողոց ունենք, որին շարունակում է իր նման մեկ ուրիշի փողոցը, Նաիրի Զարյանի փողոցը։ Այնպես որ մենք թաղցը չորից զանազան ենք, էլի, եթե այսօր մեր շահից ելնելով մեզ պետք է իրանցու եղբայրը լինել, անկախ այն բանից Ամերիկայի հետ ինչ հարաբերության մեջ է, իրանցին է մեր եղբայրը։ Եթե մեր շահից ելնում է ռուսի եղբայրը լինել, չգիտեմ ամերիկացու, ֆրանսիացու, թուրքի, ադրբեջանցու, ցանկացած որևէ մեկի կրկնում եմ, երկու ժողովուրդ կա, մենք ենք եւ օտարը։ Դրանից բացի հոգեբանները, հոգեբույժները նույնիսկ հիվանդագին բաներ են, դրանցից դուրս եղած վիճակները համարում են հիվանդագին, անձի երկություն։ Մենք հիմա անձի երկության վիճակում ենք, երբ որ տարանջատում ենք դնում երկու եղբայրների միջև, իրենք չեն դնում, մենք կողքից նայելով երկու եղբայրների միջև տարանջատում ենք դնում, ռուսի եւ թուրքի։ Եթե ճիշտն եք ուզում իմանալ, այսօր մենք Թուրքիայի հետ հարաբերություններ կառուցելու ավելի շահեկան վիճակում կլինենք, եթե կառուցենք դա, քան Ռուսաստանի հետ, որովհետև Ռուսաստանի ճշնամին է ամբողջ աշխարհը, իսկ Թուրքիայի ճշնամին է գոնե կես աշխարհը։ Հիմա մենք ամբողջ աշխարհի զայրույթն ենք մեզ վրա բևեռում Ռուսաստանի հետ սիլիբիլի անելով։ Մեր իշխանություններն ասում եմ շատ լավ արեցին, որ այդպես արեցին, չնայած ես ներքին համոզում ունեմ, որ դարձյալ մոսկովյան հանձնարարությամբ են դա արել։ Առանց Մոսկվայի թույլտվության դժվար թե իրենք ինքնուրույն կարողանային իրենց իրավունք վերապահել նման բան անեն, որովհետև ով կարգել է իշխանության, նրանք էլ հրահանգը տալիս են։ Բարեբախտաբար մեր շահերը հիմա համընկել են այստեղ, մեր ազգային պետական շահերը Ռուսաստանից եկած հրահանգի հետ։ Ուրիշ բան, որ դա ռուսները մի կողմով մահակի է բլիթի քաղաքականություն, մի կողմով այդ սիրաշահելու բանն են անում, մյուս կողմից էլ են մյուսին են սիրաշահելու։ Հիմա կտեսնեք Լավրովը Բաքվում ինչ է անելու, կամ են ադրբեջանցիների կինը, որ գնաց, այո, այն Վոլոդիներ ինչ կեղտեր չգիտեմ, դրան հանդիպեց, նայելով ասած պետականությունն անգամ կկորցնեն, հա, եթե անկարծ թող ռուսներն իրենց պետականության մասին մտածեմ, մեր պետությունը Աստված է պահում եւ պահելու է, իրենք են, որ ես Պուտինի ասացն եմ իր դեմ շուրջ տալիս, որ իրենք դրախտ են գնալու, մյուսները դժողք։ Մեր պետությունն Աստված է պահում, թող մտածեն իրենց սատանայական քաղաքականության մասին այսօր ռուսները, մենք մտածելու ոչինչ չունենք, Աստված մեզ հետ է։ Դուք չեք չափազանցնում, երբ ասում եք, որ Ռուսաստանից իջեցված հրահանգի արդյունքում էր գուցե այս իշխանությունների, Հայաստանի իշխանությունների քայլը, այդ դեպքում ինչպես հասկանալ եվրոպացի դիտորդներին մեր երկրի սահմաններ բերելու այդ պատրաստակամությունը, որը դուք գիտեք ռուսական արձագանքը։ Ռուսական արձագանքն ուրիշ է, հրապարակային արձագանքը։ Բայց եթե ուզում եք համարեք չափազանցություն, խնդիր չունեմ, բայց միշտ չափազանցություններ են համարվել։ Չէ, եթե այդպիսի ելակետից ոչ սովոր բաները հարցերը դիտարկենք, ստացվում է ամբողջը թատրոն է, բոլոր քաղաքական process-ները կամ անվտանգային այդ քայլերը, որոնք ձեռք են առնում։ Ոչ թատրոն չէ, դա կանոնն է։ Դա կանոնն է։ Այո, իսկ կարող եք վստահաբար ասել, որ եվրոպական դիտորդներին Հայաստան թույլ տալու մտքը, Հայաստան թույլ տալու կամ նույնիսկ խնդրելու հարցում Ռուսաստանը իրականում իր շահերին վնաս է տեսնում։ լրջագույն վնասը տեսնում, թե գուցե Ռուսաստանը տեսնում է, որ Կովկասը միայնակ չի կարողանում տիրապետել, իսկ Թուրքիան արդեն կկարողանա միայնակ, թուրքական տարժը միայնակ կկարողանա տիրապետել, հիմա այստեղ խաղում է լրիվ ուրիշ բարձ, այսինքն ծալքերը շատ են, ես չեմ էլ ուզենա հիմա բացել, եթե ամենապարական բաները մեր հասարակությունը չի կարողանում կամ չի ուզում դեռևս պատրաստ չէ ընդունելու, ես չէի ուզենա այսպիսի բաներով խճողել այդ միտքը։ Խճողել պետք չէ, պարոն Հայրապետյան, հակառակը պետք է խոսել, որպեսզի մարդիկ սկսեն նաև այդ ուղղությամբ մտածել։ Ձեր այս ասածները ակտուալ չեն, ոչ բոլորն են այդ շերտերով նայում։ Բնականաբար ակտուալ չի կարող լինել, ակտուալը գիտեք որն է լինում, Հայաստանում մշտապես վերջին 200 տարում, 300 տարում ակտուալը գիտեք որն է եղել, երբ որ կարող էր որևէ հայի լեզվով անցնել, մտքով անցնել եւ ասել կուրսքդ երկին կարևեք է շքանշան, դա Շիրազն է ասում Ստալինի մասին, այն Շիրազը, որը գիտեր, որ Ստալինն է կերել Չարենցի գլուխը, այն Շիրազը, որն իմ սիրելին է, իմ սիրելի պոետն է, ակտուալը Ստալինին գովելն էր, հետո Ստալինը գնաց Ստալին բանաստեղծության, ասենք Գևորգ Քեմինը, Ստալին բանաստեղծության մեջ Ստալին բառը Լենին բառով փոխարինեց։ Հասկանում եք, ակտուալը դրանք են, բայց երբեք ակտուալ չեղել Լեռկամսարը։ Լեռկամսարը մինչև իր մեռնելը մի հատ գիրք տեսավ, այն էլ Գլավլիկի կողմից կտրտված, ստից մի բան տեսավ, բայց մենք տեսնում ենք, որ մեր երգիծանքի սուրբ երրորդությունից մեկը ինքն է, Օծյանի եւ Պարոնյանի հետ համահավասար։ Ակտուալ չի եղել, այսօր բայց հիմա տեսնում ենք ակտուալը Նայիրի Զարյաններն են, որ մոռացվեցին գրողի ծոցն անցան, թե Լեռկամսարներն են։ Հիմա իհարկե, հիմա շատ բաներ կասվեն, որոնք ակտուալ չեն, չեն թվա, մեր ունկին անհաջող կլինեն։ Հիմա ասում եմ, մենք հայերս տարածաշրջանում առանց տոմսը քաշելու քննություն հանձնեցինք, գիտեք, այս երկրաշարժի ժամանակ։ Տեսակ մի քանի երկրներ նույնիսկ չավարտած այդ որոնողական աշխատանքները սկզում Ավստրիան, ապա Գերմանիան, ապա Իսրայելը հեռացան այնտեղից, որովհետև այնտեղ ինչ-որ դիակապտությունները շատ էին, հարձակումները, գողությունները, ոչ միայն խանութներից փլուզված բան, այլ նաև նույնիսկ այդ օտարերկրյա օգնողներից։ Հիշում եք մեր երկրաշարժի ժամանակ ինչ էր, բանտերից բաց թողնվածները, որոնք գնացել են իրենց ազգականների դիակները գտնելու կամ հուղարկավորելու, մեկ մարդու նման նշանակված ժամին վերադարձել էին բանտեր։ Այդ մենակ մենք չէ որ տեսնում ենք, եթե մենք սա մոռացել ենք, մեր տխմար իշխանավորները մոռացել են եւ սա չեն հենց այսօր էս ֆոնի վրա ցույց տալիս, որ մեր հաղթաթղթերից մեկը կարող է լինել։ Աշխարհը դա հիշում է, գիտի մեր էթնո-հոգեբանությունը, մեր պսիխոգրաման ունի իր ձեռքին, ոչ մի հատ թալան չեղավ, իսկ եթե եղան դրանք էպիզոդիկ բաներ էին, և ոչ թե այնպես, որ վախը շարժային եվրոպական այնպիսի երկրների, ինչպիսիք, ասենք, Ավստրիան ու Գերմանիան էին, այնպես որ մենք, ասում եմ, տոմսը չքաշած քննություն տվեցինք, այսօր պիտի մեր երկրաշարժի դեպքերը հենց այսօր ցույց տային հեռուստատեսությամբ։ Պիտի ցույց տային, որ ավերակների վրա կանգնած այդ մի երկրորդ ժողովուրդ ցույց տվեց, որ ավերակների վրա կանգնած Գյումրեցին, որ գուցե իր ազգականի դիակի վրա է կանգնած, Գորբաչովին հարցում ասում է Ղարաբաղի հարցը ինչ է լինելու։ Էլ որտեղ կգտնեք այսպիսի ժողովուրդ։ Ուրիշ բան, որ մեր ժողովրդի միտքը մշտապես 2, 3, 4, 500 տարի անընդհատ փորձել են թունավորել։ Կոմունիստական 70 տարին առավել եւս։ Երբ որ դպրոցում ամեն տարի շարադրություն են գրում, իմ հայրենիքը ԽՍՀՄ-ն է։ Հայրենիքը պարտադիր ԽՍՀՄ-ի հետ է։ Դե հիմա ԽՍՀՄ-ի հայրենիքով մեծացածները բնականաբար այսպիսի բաներ, այսպիսի ասվածները նրանց համար ակտուալ չպիտի լինի։ Իհարկե ակտուալ չի լինի։ Իհարկե ակտուալ չի լինի Արամ Մանուկյանը, մեր առաջին հանրապետության գերագույն հիմնադիրը։ Մի քանի հոգի էին պետության հայրերը, բայց դրանցից առաջինից 10 տեղերը Արամ Մանուկյանին է վերաբերում։ Նա ինչը թե ժողովրդին, սովահար եղող ժողովրդին փրկի, իրեն հետապնդած, որ տասնամյակներ շարունակ իրեն հետապնդում էր Վանում, Խալիլ Փաշային ընդունեց Երևանում, համբուրվեց հետը մի քանի վագոն ծորեն բերելու համար։ Հիմա Արամ Մանուկյանը ակտուալ էր, թե չէ։ Ակտուալ չհամարողները այդպես մտան և Կարճիկյանին գնդակահարեցին իր աշխատավայրում, առաջին հանրապետության արդարադատության նախարարներից է եղել, ամենապայծառ դեմքերից մեկը, որը կաղապարված չէր ռուսական այդ պրոպագանդայով։ Եվ օտար պրոպագանդով չստացվի որ մենակ ռուսական։ Մենք հիմա ինչ վիճակի մեջ ենք, ճիշտ այն վիճակի մեջ ենք, հենց այսօր կարսը հանձնելու նախորյակի վիճակի մեջ։ Պատկերացնեք մենք այնքան հաուբիցներ ունենք, կարսը անարիք բերտ ինքը տեղից, հետնել հսկայական զենքեր, առաջի հանրապետությունն ուներ երկու հատ սավառնակ, որ նույնիսկ Թուրքիան չուներ, ել չեմ ասում Վրաստանը կամ Ադրբեջանը։ Մենք ընդամենը մեկ հրանոթ է կրակել, էլ շատ կարճատև մի երկու հատ համազարկ է տվելու կարծը թողեցին փախան։ Երեք գեներալ գերի ընկավ, բա մի բոր հող ուտեին մեռնեին լավ չէր այդ գեներալները։ Ինչու, որովհետև դրանից առաջ պատերի ամիսներ շարունակ ռուսական 5-րդ շարասյունը հայ կոմունիստները պատերին կպցնում էին եկողը թուրք աշխատավոր բանակն է։ Սա սրանք մեր եղբայրներն են, հակած ռուսական կոմունարկեքը և ռուսական մոսինիներով զինված, նույն բանն այսօր է արվելու, Ռուսաստան, եթե մենք մի հատ մարտահրավեր ունենք այսօր, պրծան արդեն մեր մարտահրավերները, բավականին բաներ ջնջեց այս մարդկային ողբերգությունը Թուրքիայում եղած, դա այն է, որ չեն խորշելու այստեղ քաղաքացիական բախումներ հրահրելը։ Մենք դրանից պիտի խուսափենք, որ ապա բարոյականացումը մեզ իրոք հերթական կարսի անկման չհանգեցնի։ Իսկ կարսի անկումը կարճ ժամանակ հետո բերում է Ալեքսանդրապոլի պայմանագրի, բերում է Մոսկվայի ռուս-թուրքական պայմանագրի, հետո էլ կարսի պայմանագրով մի հատ վերջնականապես կնքվում է։ Մենք ռեալ շանսեր ունենք այսօր մրցունակ պետություն դառնալու։ Դրա համար պետք է այս իրար հոշոտելու բանը մի կողմ թողնենք և փորձենք ստապ դատել, թող խոսեն ինչ ուզում են խոսեն, ինչպես էր դասականն ասում Ռոբերտ Քոչարյանը, շունը հաչի քարավանը գնա, հիմա ինչքան ուզում են հաչեն, մենք մեր գործը պիտի անենք, մեր պետության հիմքերը ամրացնենք, սա է մեզանից պահանջում, մեր սերնդի պատասխանատվությունը ծովից ծով Հայաստան սարքելը չէ, մեր այդ մեծ տաճարի, իսկ Հայաստանը, ինչպես Ռազմիկ Դավոյանն ասում է, հայոց աշխարհի եկեղեցի տաճար է և ամեն սերունդ իր քարը պիտի դնի, մեր դնելիք քարը որն է, առանց էդ էլ մեր սերունդը մի հատ հարամություն արեց, մենք 9 շրջան հանձնեցինք, նախորդ սերնդի ձեռքբերումները մենք ոչնչացրեցինք։ Հիմա այդ Արցախի հարցի վերջին ինչ է լինելու, այդ հարցը նորից ակտուալ է, նորից մենք փորձում ենք հասկանալ ի վերջո ինչ է լինելու։ Քանի որ անդրադարձանք այս թեմային, միանգամից խնդրում եմ ձեր տպավորությամբ, ինչ է կատարվում Արցախում այդ փոքր հայաբնակ տարածքում։ Այդ որ ասում եք վերջը ինչ է լինելու, ես այնքան կուզենայի, որ մենք թոթափեինք նման հարցադրում անելու մեր դրվածքը, վերջ չկա, եթե վերջ գաղափարը կա, դա մարդու համար կա վերջը, այն որ ասում էր Հիսուսն Ավետարան, մա աղոթեք աշխարհի վերջն է, մոտենում է այդ վերջը, Հովհաննես Մկրտիչն էլ իրենից առաջ, յուրաքանչյուրիս համար մեր մահն է աշխարհի վերջը, մենք մեռնում ենք, այս աշխարհը մեզ համար այլևս չկա, իսկ դե որ դա հասկանալի է, իմացեք որ կյանքը ընդհանրապես, ես էլ չլինեմ, դուք էլ, մեր սերունդն էլ, հայ ժողովուրդը լինելու է։ Եվ վերջի մասին պետք չէ մտածել։ Եթե վերջի մասին մտածում ենք, մենք մտածում ենք մի հատ կոմֆորտ զոնա է լինելու, հայ ժողովուրդը հանգիստ ապրելու է այդտեղ։ Ոչ, կյանքը ինքը պայքար է։ Որևէ հիսնամյակ կես դար մոլորակի վրա չեք կարող ցույց տալ նախապատմական ժամանակներից սկսած, երբ որ պատերազմներ չեն եղել։ Ամբողջ մարդկության պատմությունը պատերազմների պատմություն է, որը ընդամենը շատ կարճատև տասնամյակներ ընդամենը ընդմիջվել է խաղաղությամբ։ Մենք մշտական խաղություն ենք ուզում, այդ դեպքում մենք մշտական գնչուներ կդառնանք, որ երկիրը խաղաղ է, սենց ազգովի այսինքն կպտտվենք այդ, թե մենք ուզում ենք մեր երկրում, մեր հայրենիքը սա է եւ մենք այստեղից դուրս եկողը չենք։ Դե երբ որ ասում են դրա համար վերջ չկա, ինչ է լինելու, կռիվ, այսօր չլինի կռիվը, վաղն է լինելու, վաղը չլինի 100 տարի հետո։ Այդտեղ արցախցիներն ապրեն։ Արցախի այդ մնացած հատվածը իսկապես մնա հայաբնակ։ Մնացած հատվածը չէ, լուրջ հատվածներ են լինելու հայաբնակ։ Մենք իզուր ենք արդեն հանձնվածի հոգեբանությամբ մոտենում, այսպես չէ, չի կարելի, կարելի է այսպես մտածելը, պետք չէ, ոչ միայն այսօրվա մնացած այս թշվառ փոքրիկ հատվածն է Արցախ լինելու, այլ Արցախը պայծառանալու է երբևէ, եթե, եթեները մշտապես կան, եթե մենք փոխում ենք մեր գիտակցությունը, եթե մենք հասկանում ենք, թե որտեղ ենք գտնվում, եթե հասկանում ենք, թե աշխարհի օրենքները որոնք են, ջունգլիական օրենքներ են, պատերազմները միշտ լինելու են, ու մտքով երբևէ կանցնել, որ ռուսն ու ուկրաինացին կռվելու են իրար հետ։ Ու մտքով երբևէ կանցներ, դերձորում որևէ մեկի մտքով կանցներ, որ գալու է մի օր, երբ որ հայը այստեղից բան է ուղարկելու թուրքին, թուրք աղետյալին, մտքով կանցներ, որ Թուրքիայից ճանապարհը բացվելու է պատերազմի ժամանակ, ոչ թե երկրաշարժից հետո, երկրաշարժի պատճառով, այլ մենք իրենց եղբայր Ադրբեջանի դեմ կռվում էինք, իրենք ճանապարհը բացում են եւ այնտեղից ծորեն էր գալիս, այնպես չի որ ցարի բոգն է Թուրքիան եւ մենք էլ նապաստակի նման պիտի դողանք։ Մենք պիտի աշխարհն ամբողջական իր գունապնակով կարողանանք պատկերացնել։ Սա մատրիցա է, այսինքն մեզնից միլիոնավոր թելեր են դուրս գալիս։ Մենք որը պետք է քաշենք որ պահին։ Այս սա է, որ մեր ցավոք սրտի իշխանության գավառամատությունը թույլ չի տալիս վարպետորեն իրականացնել եւ մեր անդիմության 5-րդ շարասյուն լինելն է, որ թույլ չի տալիս էլ ավելինի հասնել, քան որ մենք կարող էինք այսօր անել, բայց հոգնել եմ արդեն անիմաստ է դառնում այդ թեմայով էլիտայի հետ զրույց բացելը։ Մեր ժողովուրդը միլիոն անգամ իր ողնուղեղով շատ ավելի առողջ է, քան իրեն ուղեղ հրճակած վերնախավը ընտրանին։ Մեր ժողովուրդը կարգին ժողովուրդ է։ Չեն հավատում, թող մի հատ 88 թվականի երկրաշարժի կադրերը բացեն ու նայեն, գողություններ չկային, թալան չկար, մենք կարգին ժողովուրդ ենք, թող մի հատ էլ բացեն նայեն, 90-ականներին Ադրբեջանն ինչ զենքերով ու ինչ թվականակով բանակով էր գալիս ու մենք ինչպես ինչ ցնցոտիներով ու ինչ զենքերով կարողացանք այդ հաղթանակը տանել։ Արցախի շրջափակման 2 ամիսը ինչ ցույց տվեց։ Ցույց տվեց, որ Արցախում կարգին ժողովուրդ կա, երևի։ Գուցե քննությունը չբռնի, գուցե նյարդերը տեղի տան։ Որն է քննություն։ Քննությունը էս է դիմանում ենք, մենք դիմացող ժողովուրդ ենք, թե չէ։ Ինչև ինչքան։ Այդ տեսեք, այս մինչև վերջ, մինչև ինչքան, երբևէ ոչինչ չի լինում։ Դա կարող է ցանկացած մաթեմատիկոսի հարցնել, հա։ Սկիզբը եւ վախճանը կոնկրետ վարքյանով չեն, որտեղ վարքյանն ինքը տրոհելի է։ Անվերջ փոքրի եւ անվերջ մեծի տեսությունները կան։ Մինչև ինչքան որ պետք է։ Դուք երևի փոքր եք եղել 90-ական թվականներին, երբ Արցախյան պատերազմն էր եւ ամբողջ ժողովրդով մենք այդ գինը վճարում էինք, որպեսզի Արցախցին Արցախում ապրելու իրավունքն ունենա, մենք օրական 4 ժամ էինք լույս ունենում, 2 ժամ ցերեկը, 2 ժամ գիշերը, եւ այդ երկուական ժամերի ընթացքում տանտիրուիները պիտի կարողանային ճաշ պատրաստել, լվացք անել, ամեն ինչ անել։ Որևէ մեկի մտքով չէր անցնում, որ 94 թվականին դա կավարտվի, 95-ին չգիտեմ մի քիչ լույսը 6 ժամ կդառնա, հետո ատոմականն էլ կբացվի եւ ամեն ինչ նորմալ կլինի, բայց միևնույն է դիմանում ենք, եթե խնդիրը կա, ուրեմն պետք է դիմանալ։ Ինչ ենք մենք մտածում, այդ սուրճի բաժակ նայողի հոգեբանությունից պիտի դուրս գանք, էլի, այսքան կետից էս ինչի կլինի։ Կետերի բազմությունը մեր ընթացքը հավերժ է, հայ ժողովուրդը մշտական ժողովուրդ է, անվերջ է ապրելու։ Մենք ինչու ենք ուզում տեսնել 100 տարի, մենք 100 տարի հետոյի համար այսօր պիտի պատրաստվենք։ Մենք այսօր պիտի հրաժարվենք ռուսերեն ստորագրելուց, այսօր պիտի հրաժարվենք ռուսերեն իրար հետ խոսելուց, այսօր պիտի հրաժարվենք թուրքերեն բառեր մեր խոսքի մեջ օգտագործելուց։ Մենք դա չենք անում, բայց մանավանդ այդ մոլի ռուսատիացներ, հիմա էլ հակառակ կողմն ասեմ, հա, այդ ռուսատիացները իրենց ընտանիքներում, իրենց մերձավորների հետ, միմյանց հետ ռուսերեն են խոսում, բայց ինչ-որ, չգիտես, հրահանգով հակառուսներ են հանդես գալիս։ Շատ վատ է դա, նախ հակա ոչ մի բան պետք չէ լինել, մենք անդեմի համար չենք, մեր ժողովուրդը հանունի համար է եւ ունի իր հանունը գրված դեռևս հազարամյակներ առաջ, թե հանուն ինչի է ապրում, մեր բարության համար է։ Մենք տարածաշրջանի ինչն ենք, ընդհանուր օրգանիզմի որ մասն ենք մենք։ Հարյուրամյակներ առաջ է սա ճշտված եղել մեզ համար։ Մենք ուղղակի կորցրել ենք մեր եսը։ Կարող ենք մենք ասելով վերնախավը, մեր ժողովուրդը շատ էլ լավ ճիշտ ապրում է։ Այսինքն պետք է գուցե տարանջատում դնել հանրության, շարքային քաղաքացու եւ այդ կառավարողների միջեւ, որովհետեւ հանրային մակարդակը, հանրային գիտակցությունը գուցե ձեր ասացի մեջ տեղավորվում է, բայց էլիտաները այդպեսին չեն։ Եվ ուրիշ տեղ են տանում։ Այո, մեր ժողովրդի մեջ ով որ մտածում է էլիտայի միլիարդատեր Ռուբեն Վարդանյանի նման, թե Երանի Հայաստանը Թուրքմենստանի գոնե կարգավիճակ ունենա Ռուսաստանի կազմում։ Նրանք վաղուց թողել Ռուսաստան են գնացել, ասֆալտ են փռում այնտեղ։ Կամ էլ ղարսի խորոված են սարքում։ Պրծել են, նրանք գնացել, իսկ այստեղ մնացողները, ովքեր ճամբրուկային չեն եւ իրենց առաջին ու վերջին հանգրվանն է հայրենիքը, նրանք երբեք չեն մտածել, որ Հայաստանն ինչ որ տեղում կլինի։ Հիմա մեր այստեղ մնացած հայ ժողովուրդը, սովորական չարքայ ժողովուրդը, որի զավակները բաց հողի վրա պարկած քնում են ու ամեն կրակոցից սահմանի վրա վեր են կենում, որպեսզի երկիր պահպանեն, որի զավակները խորովում են, չգիտեմ ինչ դիվերսիայի արդյունքում, հետևանքով խորովում են զինվորները, դրանք այդպես չեն մտածի, որ Թուրքմենստանի կարգավիճակ, չգիտեմ, Թաթարստանի կարգավիճակ ունենանք Ռուսաստանի կազմում։ Մեր ժողովուրդը կարգին էլ առողջ ժողովուրդ է, եթե գնում է այդպիսի զողության, երբ որ ինքը գիտի, որ եթե գնաց այնտեղ ասֆալտ փռելու, շատ ավելի Իստամուքսը լիքն ելնելու, լափելու է, նորմալ ապրելու է, բայց այստեղ գերադասում է կիսասոված մնալ ու մնալ, որովհետև այն հույսը կա, որ երբևէ, եթե ես լավ տկնեմ, երկնքում դա կգնահատվի եւ ես ավելի պայծառ հայրենիք կարող եմ կերտել։ Թող անընդհատ Թումանյան կարդան էլի, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք, մեր բեռները տանում ենք դարերով ի վեր, հայ այդ գանձերը ինչ որ հազարամյակ մենք ենք տանողը։ Ուրիշ այն երկի մեջ ոնց է ասում, այլ ուրիշ զավակ չկա, չկա մեզնից զատ։ Մենք ենք, ովքեր որ այստեղ ապրում ենք։ Եվ մենք պիտի մեր ապրելու տեղը պահենք։ Եվ սա մենք նույնիսկ չենք ուզում սահմանել ինչ է հայրենիքը, գիտեք։ Հայրենիքն էլ երրաստիճան է, գիտեք, ինչպես որ մենք ենք կերակրող սովորական մայր հայրենիք ենք հողին ասում, չէ, որը մոր նման կերակրում է։ Սա ընդամենը կենդանական ներքևի մակարդակն է, բայց մենք ունենք ավելի բարձր հայրենիք, որը պետությունն է, որը իմ բանականությամբ ստեղծված այդ ինստիտուտների համակազմն է, որը իմ մարդկային արժանապատվությունը կարող է պահել։ Ունենք էլ ավելի բարձր մակարդակ, մեր հոգևոր հայրենիքը, ինչպես ենք վերաբերում դրան, կարծում եմ, թե լավ, ժողովուրդը շատ ավելի լավ, քան իր էլիտան, ժողովուրդը հայախոս է, հայամտած է, հայերեն է երգում, այդ երբ հեռուստացույցով տեսա ոչ թե Բոշաների երգեր, այլ իր կարգին երգերը, պատկերացնում եք Առնո Բաբաջանյան ունեցող ժողովուրդը, կոմիտասի այդ ֆոլկլորային գրառումներն ունեցող ժողովուրդը, հանկարծես Ռուսական Ֆիլիպ Կիրկորով են դարձել ամբողջ ազգով, այն պլպլիկները վրան ցանած Ֆիլիպ Կիրկորով։ Եվ տեսեք, ոչ ակտուալ էր ժամանակին, երբ որ վիրավորեց ազգության հայ, բայց երևի ոչ էլ հայ, այն աղջկան լրագրողին Ֆիլիպ Կիրկորովը։ Ոչ ակտուալ էր ձեր ասացի նման, իմ պնդումը, որ եկեք գնանք դա ու եթե Հայաստանը խոչընդոտենք, չթողնենք նրա համերգը չկայանա, հային վիրավորողն իրավունք չունի Հայաստանում լինելու։ Ոչ ակտուալ էր, ասում ես ինչ է, բարբարոսություն է, ինչպես կարելի է։ Մենք արժանապատվությունը որպես արժեք պիտի ունենանք, մենք խիղճը որպես արժեք պիտի ունենանք, խիղճը արժեք է թե չէ, հային խիղճը հայի միջից հանում ես, հայը դադարում է ուրիշ տիպի Ուրիշ ազգության ներկայացուցիչ է դառնում, անխիղճ մեկն է դառնում։ Ասենք ռուս է դառնում, ինչպես Ալտիկով Շեդրինն էր ասում, հա, որ ձերքին մեծ զվացեղ կանես կտաս կուտեն, հետո գլուխդ կկտրեն։ Չեն գնահատի։ Մենք երախտամոռ ժողովուրդ չենք։ Բայց որ ժողովուրդների եղբայր կարող են լինել, դա էլ անլուրջ է։ Իհարկե Հավուր Պատշաճյան Թուրքիայի արտգործնախարարը Չավուշօղլուն որ ասած եղբայրական, հա, բառը կարծեք թե օգտագործել է։ Չեն լինում ժողովուրդների եղբայրականը, մերոնք էլ կա, թող ասեն, հարց չկա։ Եղբայրական մենք ենք, եղբայր ենք մեկ, ինչպես որ մկրտիչ Փեշիկ Թաշլյանն էր ասում, մենք ենք եղբայր, այդ եղբայրությունը մենք գիտակցում ենք, այս սա է պետք անել։ Եղբայրությունը պատրաստ ենք պահելու մենք մեր ներազգային եղբայրությունը, մենք հասկանում ենք, ինչ միջավայրում ենք, շրջապատված սունի և շիա թուրք տարով, հələ պարսիկների մասին չեմ ասում, առաջին պարսիկին տեսնելու համար մեղրից որ գնաց, դեռ շատ կիլոմետրեր պիտի գնաց, որ հասնես պարսիկ, այդտեղ ամբողջությամբ շիա թուրքեր են ապրում, ազերիներ, որ չգիտես որտեղից անուն կապավ դրանց, այնպես որ մենք կղզի ենք մի հատ, այ գնանք Եվ այսօրվանից սկսենք տեսնել, թե ինչպես չմեռավ և կարողացավ կղզում ապրել Ռոբինզոն Կրուզոն։ Մենք էլ մեր համակեցության օրենքները, ինչպես ենք մենք ձուկ որսալու, օվկիանոսում այդ, օվկիանոսում ձուկ որսալու, օվկիանոսը ինչպես կարող ենք անել, որ մեզ կուլ չտա, ընդհակառակը մեզ կերակրի այդ օվկիանոսը։ Եթե մենք հարցադրումները դնում ենք այսպես Մի եղբորը, հարազատ եղբորը սիրում եմ ռուսին, այն մյուս եղբորը չեմ սիրում, Այդ մենք մեզ տանում ենք ուղիղ գծով դեպի ընդդարմացման, դեպի ոչնչացման, խեղում են գիտակցությունը, իսկ լավ խոսքա չէ, հայկական, երբ ասում է Աստված նախ խելքն է առնում, հետո հոգին։ Հիմա ուզում են բթացնել մեր ժողովրդին, այդպիսի հիմար բաներ ասել, որ ժողովուրդը շատ է լավ առողջ հոգեբանություն ունի եւ իր միտքն էլ բթացած չի, ինքը շատ է լավ գիտի, իսկ պատերազմի օրերին հայրը գնում Թուրքիա գալիս էին, առևտուր էին անում։ Բայց հայկական էլիտան այնքան բարոյականություն չունեցավ մինչև այսօր, որ բոյկոտեր, հենց սահմանը փակեց, բոյկոտեր, ասես թուրքական ապրանք չեմ թողել, թող սահմանը բացեն, ինչ են կապում Ադրբեջանի հետ հարաբերությունները։ Իսկ հիմա չեն կարողանալու կապել։ Այն ժամանակ, երբ որ ասում էի, կարծեմ ձեզ հետ խոսելիս մի տարի առաջ եմ ասել, որ մենք մեր քաղաքական միտքը չզորեց, որ մենք կարողանանք այդ երկու եղբայրների մեջ սեփ խրել։ Դրա համար միտք է պետք, ոչ թե զենք։ Մտքի զենքը շատ ավելի բարձր է, քան սովորական ֆիզիկական զենքը։ Հեգնում էին կամ ոչ թե հեգնում էին, այլ քննադատում էին։ Հիմա երկու հարազատ աղբեր իրար հոշոտում են, համ ուղափառ, համ նույն մորից ծնված ռուսն ու ուկրաինացին։ Գոնե այս թուրքերի ու ադրբեջանցիների մեջ գոնե կրոնական տարբերություն կա, էլի։ Չնայած նաև այնպես կա, նրանք կոհանլիներ են, նրանք այսինքն ղզլբաշներ են, նրանք օսմանլու թուրքերը դրև տարբեր են, թեկուզ էլի թյուրքական շատ հեռավոր ծագմամբ։ Այնպես որ մենք նոր մոտեցումների խնդիր ունենք, փառքասով, որ նոր գինին հին տակառներում չի պահվում, ինչպես ավետարանում է ասված, այլապես կտավ կջախջախի այդ տակառը, փառքասով, որ նոր գինին նոր տակառներում է։ Բայց ես կուզեի, որ այդ գինու որակը լավը լիներ, էլի մի քիչ թթված մաճար չլիներ, այլ կարգին գինի լիներ։